Փոքրաշենում ի սկզբանե համայնքապետ դառնալու ցանկություն երկուսն են ունեցել գործող համայնքապետ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Կարեն Վարդանյանն ու անկուսակցական Վարդան Սահակյանը։ Վերջինս ընտրության նախաշեմին հանել էր թեկնածությունը։ Փոքրաշենցուն այլ բան չէր մնացել, քան վերընտրել գործող գյուղապետին, հուսալով, որ վերջինս խոստումների տերն է լինելու։ Դե հանրել ենք, սպասենք, նայենք ինչ առնտրություններ կենին։ Այդե մենք կանրել ենք, մենք մեր էլ ենք, համի տենանք գյուղապետի առակը։ 33-01 ընտրատեղամասի նախագահ Հովհաննես Աղաբեկյանն ասում է, չնայած համայնքը փոքր է, այնուամենայնիվ ընտրական գործընթացն աչքի չի ընկել ակտիվությամբ։ Կարող եմ ասեմ պասիվ, հանդարտ, որտեղ մրցակցություն գոյություն չունի, մեկ տեկնածու է, ստերվտի պեսել պետք է ագնկալել։ Ես դնեի եսի չդրեցի, որող պորստրվել է դեմ ու չուզեց այլնեի։ Համայնքապետները վստահեցնում են, թե ուրախ են գործող համայնքապետին նորից տեսնելու պաշտոնում ավելին կտրվելով իրականությունից, անգամ պնդեցին, թե հենց նրա ղեկավարման ժամանակահատվածում են հողեր ձեռք բերել, վարուցան կանելու իրավունք ստացել։ Ջուրն է կա, հողերը բաշնել են, ժամանակ ինչ կար։ Մարդիկ ցան, այն ժամանակներն մինոր ինքիշ խորեղել է, հողերն էլ են բաշնել, մարդիկ ցան են, բերկերը տները կլացնեն, ամեն ինչը տեղ-տեղին լավ կապրեն։ Նույն գյուղացին սակայն չէր շտապում ընտրատեղամաս փոխարեն այն տեղին գյուղապետն ու համայնքի ակտիվ երիտասարդները։ Սա միակ խնդիրը չէր ընտրատեղամաս այցելողները, մեծ ցանկության դեպքում անգամ մինչև ներս մտնելը չեն կարող իմանալ, թե ընտրացուցակի որ համարն է իրենց, ցուցակը փակցված էր բավականին բարձր։ Արմեն Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։